Այսօրերին Երևանում են մեկտեղվել մինչև 18 տարեկան աշխարհի գրեթե բոլոր ուժեղագույն բռնցքամարտիկները։ Նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 7-ը Կարեն Դեմերչյանի անվան մարզահամերգային համալիրում կայանալիք բռնցքամարտի աշխարհի երիտասարդական առաջնությանը աշխարհի 68 երկրի ավելի քան 600 բռնցքամարտիկ է մասնակցում։ Հայաստանը համաշխարհային այս ստուգատեսում 10 բռնցքամարտիկ է ներկայացնելու։ Նոյեմբերի 28-ին տեղի ունեցավ բռնցքամարտի աշխարհի երիտասարդական առաջնության բացման հանդիսավոր արարողությունը։ Լեփ-լեցուն տրիբունաների ծափողջույների ներքո մարզադահլիճ բերվեց նախ Հայաստանի Հանրապետության, այնուհետև աշխարհի առաջնությանը մասնակցող երկրների պետական դրոշները։ Ի դեպ, համաշխարհային այս ստուգատեսին նաև Ադրբեջանի հավաքականն է մասնակցում։ Հայաստանի Հանրապետություն Բրնցկամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունը կազմակերպվել է Հայաստանի Բրնցկամարտի Ֆեդերացիայի, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի, ինչպես նաև սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության համատեղ ջանքերով։ Բացման հանդիսավոր արարողության ընթացքում ներկաներին ողջունեցին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը և Հայաստանի Բրնցկամարտի Ֆեդերացիայի նախագահ Արման Մուրադյանը։ Բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Երևան։ Welcome to Yerevan. Այստեղ իրենց սպորտային հմտություններն են ցույց տալու աշխարհի լավագույն բռնցքամարտիկները։ 2009 թվականում Երևանում առաջին անգամ անցկացված ԱԻԲ-ի բռնցքամարտի պատանիների աշխարհի առաջնության ունեցած հաջողությունն էր հիմք հանդեսացավ, որ ԱԻԲ-ն երկրորդ անգամ վստահի մեզ անցկացնելու աշխարհի մասշտաբով այսպիսի կարևոր սպորտային միջոցառում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը արդար մրցակցություն մաղթեց Կաշվե ձեռնոցի երիտասարդ վարպետներին։ Հարգելի հյուրեր, սիրելի ներկաներ, հարգելի սիրելի մարզաշխարհի ներկայացուցիչներ, ես ուզում եմ սրտով ողջունել ձեր բոլորին։ Իհարկե դրամատիկությունը շատ բարձր է, աշխարհի բոլոր ծայրերից գալիս են տեսնելու, ծանոթանալու մեր արվեստի, մշակույթի, ժողովրդի հետ և կարծիք կազմելու։ Ամենակարևոր խնդիրը սա է։ Երկրորդը, որ մեր մարզիկներին նայություն է տրվում իրենց հողի վրա, որ ավելի դուխով կարողան իրենց շնորհքը ցույց տալ, կարողան մասնակցել մրցումներին և հաղթող ճանաչվել։ Այսօր մենք այս բոլորը կազմակերպել ենք և մեր երիտասարդության համար, ջահելության համար։ Չեմպիոն չեն ծնվում, այլ չեմպիոն դառնում են, որ տեսնելով նրանք կարողանան իրենց ուղին ճիշտ ընտրել, կարողանան պարապել, որ դա կյանքում իրենց պետք է գալու։ Կարողանալ մարզաշխարհում մեր պատիվը բարձր պահել, դրոշը բարձրանա, հիմնը հնչի։ Ես նորից ուզում եմ բոլորին ողջունել, ցանկանալ բոլորին բարձր տրամադրություն և լավ մասնակցություն, հաղթելու ուժեղագույնը, Աստված պահապան բոլորին, բարձր տրամադրություն, շնորհակալություն, մրցաշարը համարում եմ բացված։ Կանոնակարգի համաձայն մարզիկներն ազնիվ մրցակցության երթում տվեցին։ Երիտասարդ բռնցքամարտիկների անունից հանդես եկավ Հայաստանի հավաքականի անդամ 91 կիլոգրամ քաշային Ռաֆայել Սիմոնյանը։ Բոլոր մասնակիցների անունից երթվում եմ, որ մենք մարզական բարձր ոգով կմասնակցենք ԱԻԲ-ի երիտասարդների աշխարհի առաջնությանը, պահպանելով և հետևելով կանոններին, իբրև սպորտի։ Համաշխարհային ստուգատեսի բացման հանդիսավոր արարողությունը համեմված էր երաշտական հետաքրքիր համարներով։ Բռնցքամարտի աշխարհի առաջնության մեկնարկային մենամարտերը տեղի են ունենալու նոյեմբերի 29-ին։ Կիսաեզրափակիչ և եզրափակիչ մենամարտերը ներկայանալու են համապատասխանաբար դեկտեմբերի 6-ին և 7-ին։ Մուտքն ազատ է։ Ի դեպ, կիսաեզրափակիչ և եզրափակիչ մենամարտերը հեռարձակվելու են կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Արոպ Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։